հասկացնելով որ հա մի կարևոր բան էլ կա Սոչին բարձրաց որը դեսպան Կոպերտին ասաց բարձվում է սեպտեմբերի 13-14-ի հետ բանը ինցիդենտը կանգնեցրել են ռուսները ռուսները ասում են այդ թվում նաև մենք այո Կոպերտինն էլ հայտարարեց այստեղ հասկանում եք իսկ մեզ ասվում էր թե միացյալ նահանգները հնարավոր է միացյալ նահանգներն էլ հետը բայց հիշենք Ռոմի պապի խոսքը որ շնորհ Ռուսաստանի կանգնեց դա հիշենք Նենսի Պելոսի այն ամենը Վազդևկին է նրա խոսքը որ Ռուսաստանի հետ մենք կանգնեցինք դա Ես նորից եմ դիմում Ռուսաստանի դեսպանին եւ ես կարծում եմ որ Ռուսաստանի նույն դեսպանը պետք է այն ակտիվությամբ որ հիմա է աշխատում պետք է նաեւ աշխատի այդ օրերին Ռուսաստանը ֆորմալ ասում էր կրակը դադարեցի գեվելեն չնայած ակնհայտ է որ թուրքներ հարձակվել մեր վրա ադրբեջանցին բայց այն ամենայնիվ հայտարարվեց որ Ռուսաստանն է դադարեցրել Ինչ ես կարամ պատկերացնեմ ոնց է ինչ նշանակում ստիպել ադրբեջանին այլևս չկրակել Կոնե ժամանակը Նավատորը նորեցանել Բաքվի վրա։ Իհարկե հանգիստ քես բայ քեզ խփենք։ Այսինքն այս բանը գիտակցելով նա որ Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները կարող են սրվել եւ մի օր արդեն Ռուսաստանը այդ դիվանագիտական բոլոր տեսակի ռևերանսները մի կողմ է շպրտելու։ Այս բոլոր գիտակցելով Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունը հաստատապես տանում է հակառուսական ալիքի հիմա։ Իր արբանյակներով, այդ այդ կույտին, այդ կոդը որ կա, այդ կոդը կա իբրպրո արևմտյան, այդ կոդի մեջ մարդ կա, որ բանով ստացել է 1.7 միլիոն դոլարի գրանտ։ Բանով փողի մունատ։ Բանով է, դոս այն, ինչ բաց հասարակությունով։ Այո։ 1.7 միլիոն։ Իրանք էլ իրանք բանով բողոքում են, թե ինչ որ մեկը 1 միլիոն դոլարով տուն առա միտեղ։ Բողոքեցի զովասի։ Այդտեղ մարդ կա, որ ստացել է 15 միլիոն գրանտ, ստացել է հսկայական լրատվական, այսպես ասած, կայսրություն։ Եվ այդտեղ կա, ասենք, ընդհանրեն ռադիոկայան, մասնավորապես ազատություն ռադիոկայան, որ մեզ ամեն օր մատուցում ասում, ամեն օր, հասկանում եք։ Հիմա Սոչիում շատերի դիմակը պատրվեց այդ առումով։ Չոգևորվենք շատ Սոչիով, որովհետև ես եւ դուք պարտավոր ենք ակնկալել ավելի Ռուսաստանից Ռուսաստանը պարտավոր է անել ավելի կներեք չնայած պատերազմը չի եղել եղել բայց եկեք նաև հասկանանք որ մեզ խափում են